Si poțiun, ai prigheaz pe si șale, si Մանուկյան, ըստ ձեզ մարտի 1-ին զոհերի ծնողների ակնկալիքները ինչպիսին են մարտի 1-ի բացակայությունը կապված։ Հուսադրող, հույսով լեցուն, որովհետև 11 տարի իրենց պայքարը, իրենց համար պայքարը չկոտրվելը, չվերջանալը արդյունք տվեց։ Այսօր Հայաստանի կա իշխանություն, որը կամք է հայտարել, քաղաքական կամք, մարտի 1-ի միջև վերջ բացահայտելու։ Դա նրանց ուժացնում, դա նրանց մխիթարանքում, դա նրանց կործրածի փոխհատուցումն է, եթե դա կոչվում է փոխհատուցում, արդարության վերականգնումը։ Եվ իրենց 10 տարվա այսպես դժվար անցկացված տարիների արդյունքում ստեղծված հույսն է, որ այդ գործը մինչև վերջ կարող է բացվել։ Եվ այսօր առաջին անգամ 11 տարվա ընթացքումից մարտի 1-ը նշվում է պետականորեն պետության կողմից։ Այսօրվա իշխանությունը համարձակություն ունեցավ եւ քաղաքական ճիշտ դիրքորոշում ցուցաբերեց հայտարարելով ներողություն բոլոր զոհերի ծնողներից, պետության անունից։ Բոլոր զոհերի ծնողներից ներողություն հայցվեց մարտի 1-ի կատարված սպանդի համար։ Սա հուսադրող է։ Եվ մենք, եւ բոլորս, ովքեր պայքարել ենք, ովքեր մասնակիցն ենք եղել, հույս ենք հայտնում, որ մարտի 1-ը կբացահայտվի մինչև վերջ։ Եվ ճաղերի հետ ենք հայտնում բոլոր այն ոչրագործները, որոնք այս գործի հեղինակ են, որոնք երեխաների ջահերի արյուն են խլում։ Ըստ ձեզ ինչ արհեստական խոչընդոտներ են ստեղծում, որպեսզի բացահայտումը չկայանա։ Ոչ մի խոչընդոտ էլ չի կարող լուրջ ազդեցություն ունենալ, կստեղծեն գողացած փողերը, թալանած փողերը, ծախու վարձկան ժուրնալիստներն ու լրատվամիջոցները կփորձեն խոչընդոտներ ստեղծել, բայց ամենևին ժողովրդի կամքը, ժողովրդի հավարությունը թույլ չի տա, որ այդ խոչընդոտները հաջողության ստանան։ Մեր ժողովուրդը նամուսով է դուրս գալու, արժանապատվությամբ է դուրս գալու այս փորձությունից։ Մենք այդ ընթացքի մեջ ենք եւ այդ ընթացքը հաջող ավարտենք ունենալու։ Մարտի 1-ը կբացահայտի մինչև վերջ եւ դա կլինի մեր ժողովրդի արժանապատիվ դրսեւորումը պատմության մեջ շրջանում։ Կարող եք չկասկածել։ Մարտի 1-ին դեպքերի խուսափելու համար հետագայում, որպես այսպիսի դեպքեր տեղի չունենան, ինչ պետք է անի պետությունը, կառավարությունը, ընդդիմությունը նաև հասարակությունը։ Հետագայում չկրկնվելու համար երաշխի քմեկն է պատժել բոլոր նրանց, ովքեր կատարեցին սա։ Եթե չպատժվեց սա, շարունակությունը միշտ էլ կարելի ակնկալել։ Ժողովուրդը իր կամքով, իր միասնականությամբ պետք է ջարդուկ շուր անի այն տեսակետ, որ իշխանություն կարող է ժողովրդի իրականակել եւ հարստանալ եւ իշխանություն զավթել։ Մեզ այսօր շանս է տրված մաքրելու այդ խարանը եւ դաստալ հետո էկո բոլոր իշխանավորներին, բոլոր սերունդներին, որ ով որ փորձեց կրակել սեփական ժողովրդի վրա, սեփական երկրի ջահելների վրա, որոնք կարծիք են ուզում հայտնել, որոնք ուզում են ժողովրդավարություն վերել, նրանք պետք է ճահերի հետևում հայտնեն։ Դա է, չպետք է կեղծել ոչ ընտրությունները, ոչ գողանալ, թալանել, ելնելով իշխանական լինելու, աթոռից օգտվելու, սա է լուծումը։ Եվ այսօր, եթե մենք դուրս ենք գալիս այս խնդրից պատվով, արժանապատվությամբ, պատվախնդրությամբ, դա է լավագույն երաշխիք, որ հետո որ մեկը չի համարձակվի նույնը կրկնել։ Մենք հակված ենք այդպես անելու, մենք տրամադրված ենք, մենք մտադրված ենք, որ այդպես լինելու և ամեն ինչ անելու ենք, որ արդարադատություն հաղթի։ Արդարություն ու արդարադատությունը այդ արդարության ձգտում է մեր ժողովրդի, մեր երկրի, մեր քաղաքացու համար բարձր արժեք է։ Միգուցե հացից ավելի, փողից ավելի, տնից ավելի կարևոր է արդարությունը։ Եվ մեր ժողովրդը փառք ու պատվով այդ արժեքը պահպանում, այդ արժեքի նվիրվածությունը, արդարության նվիրվածությունը հաղթանակներ կբերի մեզ։ Այս խութը մենք կհաղթարենք, այս խութը մենք կհաղթարենք, եւ այդ խարանը կմաքրենք մեր ժողովրդի ճակատից։